Բարի լույս ես մեկ անգամ շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը եւ մենք այս առավոտ ունենք երգի եւ տեսահոլովակի պրեմիերա։ Այո, այսօր մեր տաղավարում է մեր շատ լավ ընկերը, տաղանդավոր երգիչ, արտիստ Հայկ Հունանյանը։ Հայկ, բարի լույս։ Բարի լույս։ Ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, գործերը։ Շատ լավ։ Շատ լավ, որովհետեւ հենց եւս մի լավ գործի համար այսօր մեր տաղավարում ես նոր երգ, նոր տեսահոլովակ, խոսենք այդ մասին, անծանոթ աղջիկ։ Բայց մինչեւ այդ մի բան հաստատ դուք առավոտյան մարդ եք։ Ես վերջերս այո։ Կապեց։ Ես դեռ ոչ։ չեմ աշխատում գիշերները, այո։ Ահա, ստացվում է։ Հա, Շատ լավ է։ ասեմ բավականին լավ։ Բավականին հաճելի է։ Իսկ անծանոթ աղջկան որտեղ տեսակ, որտեղ որոշվեց, որ ինքը պիտի լինի երգի անունը։ Անծանոթ աղջկան երևի Հայկն է Ղուլյան տեսել, որովհետև երգը գրել է, երաժշտությունը գրել է ինքը, համ բառերը, համ երաժշտությունը։ Իմ շատ տաղանդավոր ընկեր Հայկ Ղուլյան ու սիրով նվիրեց ինձ այդ երգը ու որոշեցինք նկարել տեսահոլովակ, էլի իմ շատ տաղանդավոր ընկերների միջոցով նկարեցինք ռեժիսորը, օպերատորը Նարեկ Նափամբուխչյան, մեր օգնականը Լևոն Ասրյան, մի խոսքով ընկերներով հավաքվեցինք եւ ստացանք այն ինչ որ ստացանք։ Իսկ ծանոթացաք անծանոթ աղջկա հետ։ Կծանոթանանք ամեն։ Առաջարկում մենք բոլորով հիմա ծանոթանանք։ Այո, տեսնենք տեսահոլովակը, երգը, որից հետո արդեն շարունակենք զրույցը։ Ուրբաթ կես գիշեր, դատարկ են շշեր, իսկ սիրտս ուզում է քեզ տեսնել, էլ ոնց դիմանամ, ասա իմանամ, ոչ համար ունեմ, ոչ ասե որ մոտդ գամ, անծանոթ աղջիկ, իմ սրտի գաղտնի Ինձ էլ հերվից, հասկացիր ինձ կես խոսքից, անծանոթ աղջիկ, իմ սրտի գաղտնիք, հանդիպման պահից, գերեցիր դու ինձ, սիրտդ բեր մոտիկ, սերին մի հատիկ, մի տանջիր ինձ էլ հերվից, հասկացիր ինձ կես խոսքից, շաբաթ առավոտ ու էլի կարոտ, իսկ սիրտս գժվել է, ուզում ա գալ քեզ մոտ, էլ ոնց դիմանամ, ասա իմանամ, ոչ գրում ես ոչ, զանգում որ մոտդ գա, անծանոթ աղջիկ, իմ սրտի գաղտնի Սիրտդ բեր մոտիկ, սերին մի հատիկ, մի տանջիր ինձ էլ հերվից, հասկացիր ինձ կես խոսից, անծանոթ աղջիկ, իմ սրտի գաղտնիք, հանդիպման պահից, գերեցիր դու ինձ, սիրտդ բեր մոտիկ, սերին մի հատիկ, տանջիր ինձ էլ հերվից, հասկացիր ինձ կես խոսքից Անծանոթ աղջիկ, իմ սրտի գաղտնիք,
հասկացիր ինձ քեզ խոսքից մի տանջիրելի Անծանոթ աղջիկ Հայկ Հունանյան, շնորհավորում ենք Հայկ։ Շատ գեղեցիկ տեսահոլովակի։ Շատ գեղեցիկ է։ Այո։ Շնորհակալ եմ շատ։ Տեղերը հատուկ եք ընտրել, թե դա ընդհանուր համաձայնության շնորհիվ է եղել։ Դե ընդհանուր համաձայնությունը եղել է իհարկե, բայց ես լիովին վստահել եմ իմ ընկերներին, ասել եմ ինչ ուզում եք արեք, այն որ իմ ընկերներն են ընտրել, Նարեկը ու Լյովը։ Հայկ նոր տեսահոլովակը կա, պրեմիերան հենց հիմա արեցինք, բայց դուք արդեն աշխատում եք հաջորդ երգի վրա եւ նույնիսկ տեսահոլովակի նկարահանումների ընթացքի մեջ եք, ինչ ստեղծագործական փուլ է ձեր կյանքում։ Ես կասեի բուրըն։ Այո։ Երեք ավարտեցինք տեսահոլովակի նկարահանումները, նոր երգ, նոր տեսահոլովակ, ազգագրական, այսպես որ ես եմ գրել համ բառերը, համ երաժշտությունը, մայիսի 27-ին լինելու է պրեմիերան, որպեսզի մայիսի 28-ին մեր անկախության օրը արդեն վայելենք։ Ավելի մոտիվները երգի։ Մոտիվները հայկական արմատներից եկող ու երգը կոչվում է հայը պիտի վերադառնա ու ինձ թվում է ժողովուրդը կսիրի, չգիտեմ։ Իսկ դա ավարտվեց այս երեք աշխատանքը, բայց ելի ընթացքում էլի կան գործեր։ Իհարկե, տարվում է մեծ աշխատանք, արդեն հաջորդ երգն է կոպիտ ասած արկվում։ Այս տարի որոշել եմ այսպես։ Ամբողջությամբ նվիրվես աշխատանքի։ Հայկ, ժամանակից աշխարհում եւ հեշտ է շատ արտիստ լինել եւ միևնույն ժամանակ շատ դժվար է, որովհետեւ թրենդները շատ արագ են փոխվում, կյանքը շատ արագ է առաջ գնում, ամեն օր նոր բան է դուրս գալիս, ինձ հետաքրքիր է դուք այս տեմպի մեջ որ արտիստների շարքին եք պատկանում, ով միշտ հավատարիմ է մնում իր ընտրած ուղուն, թե նաեւ նորի նկատմամբ շատ բաց եք, կարող եք նոր բաներ փորձել ձեր արվեստում։ Այսպես սկսեմ, այս ժամանակակից աշխարհում ինձ թվում ամենաբարդ բանը մարդ լինելն է, որովհետև բոլորս էլ տեսնում ենք, բոլորս էլ գիտենք, որ շատ դժվար է լավ մարդու հետ ծանոթանալ, շփվել եւ շարունակել այդ շփումը, ինչ որ երկար ժամանակահատված։ Ինչ եմ այդ ասում, որովհետև ուղիղ համեմատական արտիստ լինելու հետ էլի, արտիստներ կան, որ մարդկային հումոր անում են, մարդիկ կան, որ արտիստը այդպես էլ չեն դառնում, ինչ ֆակտորներից ելնելով։ Իմ կարծիքով ամեն ինչը պետք է համատեղել, համ մարդ լինելն ու արտիստ լինելը, համ տրենդն ու քո արմատներին ու քո ոչինչը դավաճ անելը։ Բալասը պահել։ Իհարկե, եթե ասենք ժամանակը փոխվում է, դու չես կարող մնաս այն հին բանի մեջ, որովհետև նոր սերունդը չի լսելու, հա, մեծ սերունդը գնալով այն որ մոռացվում է, բայց մի խոսքով ուզում եմ ասեմ, պիտի չեմ ասում շատ այնպեսի ոճափոխություն անես, որ ոչ քեզ սազի, ոչ էլ ժողովուրդը քեզ սիրի, բայց պիտի ինչ որ թեկուզ նշույլ մցվի ոճի մեջ, որպեսզի հաճելի լինի համ հին, համ նոր սերնդի։ Հայկ նաև ասացիք, որ արդեն էլ երեկոներ ակումբային տարբերակներով ավարտել են գործունեությունը, հիմա ավելի շատ կենտրոնանում ենք համերգների։ Նոր համերգներ շուտով սպասենք։ Այո, նոր պրոյեկտներ են գծվում, մի խոսքով համերգներ էր Նորություններ շատ են։ Հիանալի է, Հայկ, ուզում ենք քեզ նվիրել Իջևանի Սափոր կարմիր չորգինի, որպեսզի տրամադրությունը լինի հաղթական եւ նոր համերգները արդեն իսկ շատ շոշափելի դառնան շուտով եւ նոր աշխատանքը նշեք թիմով։ Շատ շնորհակալ։ Եվ իհարկե արև բացիկ եմ ուզում նվիրել, որտեղ երգերից բառեր են, ֆրազներ են եւ նախատեսված են ծաղիկների եւ նվերների հետ նվիրել սիրելի մարդկանց էմոցիաներ տալու համար։ Ես համոզված եմ, որ այստեղ նաեւ մի օր կհայտնվի այն բոլոր երգերից մեկը, որը հատուկ դուք ընտրես քո երգերից, քո ռեպերտուարից։ Հիմա ուզում եմ քեզ նվիրել Հայկոյի երգերից խոսքերը, որը կնվիրես համոզված եմ կնոջդ, որովհետև հենց այդպեսին է, ետնայր ուտես, որ քեզ սիրում եմ։ Սա քեզ։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հիմա
Կլինիկ Արշատով դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։